Հաղ Մկասյան. Մաքսային միություն պետք է ստեղծվեր 92 թվական օրդային միության ուզման ժամանակ. Ակնհայտ էր, որ օրդային տնտեսությունը ունենալու է եվրոպական տնտեսության նկատմամբ պաշտպանության անհրաժեշտություն, և ակնհայտ էր, որ անմիջական խզել միջհանրապետական կապերը, դա նշանակում է գիտակցաբար ժողովներին պատճառել սկայական մնացք։ Ես որպես մասնագետ կարծում եմ, որ ապահով ստեղծման եղել է ապօրինիկ քաղաքական գործունեություն, և մարդիկ, ովքեր Ալմաատայում ժամանակ դեկտեմբերի 21-ին 21 թվականին հայտարարել են, որ իրենք ընկախ պետությունների ղեկավարներ են, ճանաչել են միմյանց անկախությունը, այդ իրավասությունները չունեին։ Մենք կարել են ապօրինի գործողություններ, և այդ գործողությունները բերեցին պատերազմների, բերեցին տնտեսական խոշոր անկմանը և այդ։ Այսօր Մաքսային միությունը մի գուցե ակտուալ է Ռուսաստանի համար և այլն, այս համար դա արդեն ակտուալ չի, մեր տնտեսությունը ոչնչացված է, մենք Եվրոպայի Մաքսային եղանակով պաշտպանել մեր արդյունաբերությունը չեն կարա, որովհետև այդ արդյունաբերություն չունենք։ Ինչի համար էր գնացել Սերժ Սարգսյանը Աստանա, գիտի Սերժ Սարգսյանը։ Ես գտնում եմ, որ մեր դիվանագիտությունը լավագույն ձևով սպասարկում է Սերժ Սարգսյանի շահերին։ Ես համաձայն չեմ այն կարծիքի հետ, որ դիվանագիտները մասնագետ չեն, հիմար են կամ պատահական մարդիկ։ Լավագույն դիվանագիտական կորպուս ունենք տարածաշրջանում, հայկական դիվանագետներից լավ ունի կարծիքով չկա։ Հատկապես կա շմարտություն է, որ մենք չենք ուզում ունենք, և այդ շմարտությունը կողարկելու համար ասում ենք, դիվանագետները վատ են դրա համար, այսպես է պատկանում։ Չկա և… Դե լավը դրսևորվում է հենց այդ փաստերով, լավը դրսևորվում է նրանով, ով մեր դիվանագիտական կորպուսը, մեր երկրի բանակը, մեր երկրի կառավարությունը, մեր երկրի դատարանը, մեր երկրի դատախազությունը, մեր երկրի ոստիկանությունը, մեր երկրի քաղաքացիական հատվածի զգալի մասը ծառայում է նրան, ով որ նստած է Բաղրամյան 26-ում։ Սա իրողությունն է, որ մենք 22 տարու ընթացքում դեռ չենք ձևավորվել որպես քաղաքացիական հանրություն, մեր երկրի իշխանությունը չի արտահայտում հանրության կամքը, երբեք չեն հարցրել, Եվրոպայի խորհուրդ ընդունվել թե չէ, կամ որևէ արտաքին քաղաքականության որ հարցում են հարցրել հանրությունը։ Կան մարդիկ, որոնք գիտեն, որն է ճիշտը, իրենք ասում են, ոնց պիտի լինի, վրացածը կարող քննարկեն, ասեն չէ, գտնում ենք, որ լավա կամ վատա, պիտի միասին լինի կամ առանձին լինի, բայց ով է հաշվի առնում հանրության կամքը։ Հակառակը, կա կարծիք, որ մեր ժողովուրդը գրագետ չի, այսպես չի, այնպես չի, և իրա կարծիքը նույնիսկ հարցնել էլ իմաց չունի։ Ոնց կասես, մարդիկ տենց էլ կան։ Եվ խոսել նրա մասին, թե Սերժը քի գնաց Աստանա, Սերժը շատ լավ գիտի ինքը քի գնաց։ Դուք կարող ես իմանալ, բայց ինքը գիտի ինչի գնաց, ինչ էր ակնկալում, ինչ ստացավ, և ոնց է դա օգտագործելու։ Եվ այդ առում իմ կարծիքով ստեղ հանրությունը անելիք չունի։ Քննարկել, թե Սերժը ինչ է, ով է և այլը քիա գնացել, և ում է ինքը ընդեղ ներկայացնում։ Ես չեմ կարծում, որ Սերժ Սարգսյանը Աստանայում ներկայացրել է ինչ-որ քաղաքականություն, որը որ մեր հանրության պահանջարկն է, որ մեր բիզնեսը ցանկանում է ինչ-որ մի որոշում իրականանա, և ինքը գնացել է մեզ ընդեղ ներկայացրել է, իրեներ գոլ են խփել, այսպես հարամարական ոչ։ Ինքը իմ կարծիքով ներկայացրել է իրեն և իր հետ փոխկապակցված մարդկանց, իմ գնահատականը, ինչ-որ ժուլիկական քաղաքականություն իրականացնելու համար։ Ինչ վերաբերում է Ղարաբաղի կարգավիճակը, Ղարաբաղի կարգավիճակը նույնպես հայտնի է ամբողջ աշխարհին, Ղարաբաղը դա Ադրբեջանի մաս է,
որը որ գտնվում է հայերի վերահսկողության տակ, որովհետև հայերը ուժով, զենքի ուժով հաստատել են իրենց վերահսկողությունը այդ տարածքի վրա։ Սա փաստ է, որը որ հայտնի է բոլորին։ Եվ բազմիցս նույնիսկ Հայաստանում պաշտոնատարանցի կարծում են, որ մենք հիմա վարում ենք բանակցություններ, որ ինչ-որ ձևով կարգավորենք այս խնդիրը։ Այսինքն արհեստածին է նաև այս դիսկուրսը։ Ադրբեջանի թե կողմից Նազարբայևը այսպես արեց, թե այնպես արեց։ Ինքը դառնում է մեզ համար դիսկուրս, երբ որ մենք ուզում ենք քողարկել այն իրողությունը, որը որ մայքի կայքում կարող եք բացել տեսնել, որն է Հայաստանի տարածքը և քարտեզը, որն է Ադրբեջանի տարածքը և քարտեզը, նույնիսկ մաքում Ստեփանակերտի փոխարեն Խենգենդի են իրենց տված երկիրը նկարագրող տվյալներ բաժնում, ներկայացված այսօր այդպես։ Եվ անկախ նրանից մենք ստեղ ի՞նչ խոսանք, առարկայական է հետևյալ հարցադրումը, կարա փոխենք, թե չենք կարա։ Այս պահի դրությամբ, այս քաղաքական դասավորության մեջ չենք կարա։ Ինչ վերաբերում է ինչ-որ համատեղ հաստատություն, շատ կարևոր է իհարկե հանրային կարծիքը, շատ կարևոր են նպատակները, բայց ես չէի ուզենա, որ ենթադրենք իմ քաղաքական դիրքը այնպիսին է, դուք գիտեք, որ ես նույնիսկ վիճարկել եմ Սերժ Սարգսյանի իրավունք ընտրություններում մասնակցել։ Ես գիտում եմ, որ Սերժ Սարգսյանը հանրապետական կուսակցությունը, դա հանցավոր կուսակցություն է, ինքն էլ հանցավոր է։ Եվ ինքը այսօր բանտում չի միայն նրա համար, որտեղ ինքն է նշանակում մեր երկրի դատախազի, մեր երկրի ոստիկանապետին և այլն։ Սա է պատճառը, ինչի ինքը ու իր նման քաղաքական գործիչները, որոնք որ որոշումներ են ընդունել են ու ժառանգում են։ Ինչու այդ մարդիկ բանտում չեն, որովհետև ով որ պիտի իրենց տանի բանտ, դա իրենց կողմից նշանակված մարդն է։ Եվ այդ մարդը, նորից վերադառնամ այն ուղիղ սկսեցի, չի ծառայում հանրությանը, այլ ծառայում է նրան, ով որ իրեն նշանակել։ Եվ իհարկե ես չէի ուզենա, որ այ հետ ընդհանուր հայտարարի, երբ որ մենք կանք և ինչ-որ մի հայտարարություն կազմենք, որ այդ հայտարարությունը որևէ մեկի մոտ թվացյալ տպավորություն ստեղծի, որ Սերժ Սարգսյանը մեր ժողովրդի կամքն էր հաստատել գնացել արտահայտի և դա չստացվեց, դրա համար մենք դժգոհ ենք ինչ-որ ուրիշ պետության ղեկավարի վարկագծից, կամ Սերժ Սարգսյանը իրավասու էր դա անել, որովհետև ինքը նախագահի պաշտոնն է զբաղացնում, ուրեմն հետևաբար և իրեն այդպես պետք է ընկալել և այլն։ Ես ինձ համար դիսկոմֆորտ կլիներ նման մի որոշման տակ ստորագրել, եթե այդ փաստաթուղթը նման տպավորություն կարող է որևէ մի կարգացողի մոտ ստեղծել։ ես կուզենայի, որ հանրության կողմից այ շատ պարզ հնչեր այն ռույթները, որ որն է իրավիճակը և որն է այդ մարդկանց արածը։ Այսքան տարիներ իրենք վարեցին բանակցություններ Մինսկի ֆորմատում, դա ի սկզբան է մեր ժողովրդի ազգային շահերին հակասող ֆորմատ է, մեր բոլոր տված, այսպես հիմա արդեն կարել է հա Սերժ Ընդանաներ, մեր պատկերացումներով գոյություն ունեցել հակասող իրողության։ Ֆորմատ էր, որը ստեղծված էր Ադրբեջանի տարածքային ամբողջ շրջանականությունը վերականգնելու։ 20 տարվա արդյունքում մենք ստացանք իրավիճակ, որ Ադրբեջանը նորագույն ռուսական զենք, մենք մնացել ենք հին սովետական զենք։ Որտե՞ղ։ Եվ մեր հրամանատարությունը ասում է մեզ, որ մեր տղաները, մեր զինվորները պիտի այդ սովետական զենքով աղա իրենց կարողությունների հաշվի, ունակությունների համարձակության, գերոիզմ և այլը, կրվեն նորագույն ռուսական զենքի դեմ։ Սա է իրողությունը։ Հովիկ Աբրամյանն էլ բերեց ծրագիր կառավարության, որտեղ պաշտպանության կետը դրված էր ամենաառաջի հատվածները, որտեղ էլ որպես սկզբում պաշտպանվում ենք նրանով, ինչ ունենք։ Այսինքն այս ունենք, այս պաշտպանվում ենք, այս ձեզ Երեխեք ջան, ձեզ գնացեք T-90-ների դեմ պայքարեք։ Այս խնդիրը նաև իմ կարծիքով նույնպես
եթե անմիջական չի ազանցում Աստանայի հետ, ինքը մեր հանրության համար շատ կարևոր է։ 20 տարի բանակցեցինք, ստացանք իրադարձություն, որ ջախջախած ակարակուրտը այսօր ձեզանից, եթե ճասենք, որ ռազմական ընդհանուր պոտենցիալով ուժեղ է, զինվածությամբ մեզանից ուժեղ է եւ երաժշտություն։ Եվ այսօր մենք խնդիր ունենք կռվել ռուսական նորագույն զենքի դեմ։ Սա այն դիվանագիտական, քաղաքական դիտումն է, որը որ մենք ունենք։ Այ այս բաները ինձ թվում է շատ շատ բարի, այդ հաջորդ հարցին արդեն ոչ թե ուղղակի արձանագրենք, այլ շատ կարևոր է արդեն այնպես ինչպես ունենք դիվանագիտական մտքի հայեցակար, որը պետք է ունենանք դրա մարտավարական մտքի հայեցակար, որ արձանագրող չլինենք։ Այո, հանեցեք։ Ավելին ասել, պատասխանը է, որ մենք շատ ենք այսօր դեղի է ունենում օլիգարխների սերտաճում, եթե չասեմ ավելի վատքերով, դիվանագիտական կորպուսի հետ ամենամեծ մտավ դրան մենք արվում։ Եթե ավելի պրիմիտիվ ձևի ասել, ստորիջան արդյունը, Պոլիայի Դիզենով է արվելու ծախում, այսօր կաչում, այդպեսի մի բան, որի անում է դիվանագիտություն, որը ոչ միայն կարելի է զավթել, այլև կարելի է սարքել ժառանգական, հասկանում, այսօր գլխավորի պատոսները նշանակում կան, ասենք, պատողի պատոսները նշանակում, որովին պատական մարդիկ, որ այսօր բանից ամենուր ինքն ուշել է, որ երեխան այդ շենքը Նովոսիբիրսկում, որ նա առել է մեկ շենք, հասկանում եք, իր փոքր, նա պիտի գա այստեղ դառնա պատոս։ Այսօր դեսպաններ են աշխատում մարդիկ, որոնք ոչ թե իրավությանը, այսպես ասած, նույն մեր է կարող, որ դա իրոք պարտադիր է, ուզած է բնակետի։ Նրանք իշտում են կոֆր ուզվի այնպիսի միասությանի, որ դառնում են պարզապես ձեր ասած կամակատար մարդիկ։ Եթե սկսած արտաքին գործերի նախարարից վերջացրած գործող դիվանագետ, պաշտոնական կամ ոչ պաշտոնական, կամ չեն մասնակցում նրանք արտաքին քաղաքականության առաջադրմանը, մշակմանը և իրագործմանը, դա արդեն դիվանագիտություն չէ։ Լասում եք, մենք լավ դիվանագետներ ենք։ Լավ դիվանագետներ այսօր կամ արտաքին գործերի նախարարության պատերից այն կողմ, կամ էլ նախարարության մեջ կան մարդիկ, որոնք երբեք և երբեք չեն բարձրանալու, ինչպես ասի, այն աշխարհը, որը պետք է ունենան մասնակցելու համար։ Կարելի է մի փաստով լրացնել, ձեր ասածները մի փաստով լրացնել։ Ուրեմն ներկայիս պարտոս նախարար պարոն Ադամյանը և նախկին պարտոս նախարար Ոսկանյանը, ես ձեզ հավատացնում եմ, այսինքն ես գիտեմ ինչը, երբեք չեն հանդիպել։ Երբեք չեն հանդիպել։ Այսինքն փոփոխ չեն հանդիպել, մի անգամ են հանդիպել, ռեստորանում սուրճ չի սեղան, շուրջը ամենը բարևել է։ Ես խոսել եմ Ադամյան պարոն Ոսկանյանին, հարց եմ տվել, երբեք դուք հանդիպել եք, քննարկել եք, որ ես հանդիպել եմ։ Այսինքն մարդը երկար ժամանակ Մինսկի խմբի բանակցությունը ժամանակում չեմ համարտակին քարով, գալիս է հաջորդ պարտոս նախարարը, և նրանք երբեք իրար չեն։ Մարդը ապստովանում ուղղորդում զգացնում, մի անգամ ենք հանդիպել Ռուսաստանում, սուրճեր ընդհանրապես պատերազմ ենք, այդքան բան։ Այսինքն չկա ավանդույթ, չկա փորձի փոխանակում, այսինքն նա չիմացավ նա ինչ ակնակի, չգիտեք, չէ, գիտեք շատ մեղողություն, քանի որ խոսում եմ դիվանագիտությունից, դիվանագիտ ասեմ, այլևս ես չեմ լսում։
Իրանագիտությունը դա է բնագավառն է այստեղ արդյունքի բաներ չասեն, որ փակ բնագավառ է, նույնությունը Նախանձյանն ասում, մի խառնվեկա է, բնագավառը փակ գործընթացը գեցում, բայց այսօր ամբողջ աշխարհը գնում է երկու ճանապարհով. Պրոֆեսիոնալիզմի բարձրացում դիվանագիտությունը և ժողովրդական դիվանագիտության օգտագործում երկրի շահերը իրագործելու համար։ Մեր արտաքին գործունեությունը լրիվ իրեն փակել է, հասկանում եք, ոչ ոք ձեզնից ինչ էլ որ դուք լինեք, ինչ էլ որ անեք, դուք կարող եք մեծ օգտվել, ձեզ չեն թողնում մեկ էլ հարցում, այսինքն այդ ժողովրդական դիվանագիտությունը, որ անգամ Ռուսաստանն է օգտագործում, անգամ Ռուսաստանը իր տոտալիտար համակարգում, մեր մոտ բացարձակապես զգալի չէ։ Եվ ներողությունները ես շատ եմ խանգարում, ես զենք եմ մարդում, որ ինձ հետաքրքրի, դուք որտեղից գիտեք, որ մենք ալիքին զենք ունենք համալիքին։ Դե դա հիմա կարծիք ասում, ոչ է ասում։ Ա, կարծիքա։ Մենք ավելի զենք ունենք։ Դա ձեր կարծիք Ադրբեջանի բանակը այսօր զինված է ռուսական ձեռքով։ Դուք տեք 90 տանկ տեսած կա։ Երբ որտե՞ղ։ Ինչ նկատում եք։ Չես ասում դեպով ես մենք դա ուշադրած կամ։ Լավ, այդ հետո կնարկենք, շարունակենք, հա։ Ադրբեջանի զինատեսակները ներկայացված են տարբեր զեկույցներում, բանալիցիկ ռազմական և մատուցած են, դա հանրաճանաչ փաստեր է։ Այսօր Բալայան, ուրեմն ես փորձեմ Անդրեասի հետ համաձայն եմ, բայց բան Բալայան, դուք ես ներկայացրեք, խնդրում եմ գրեք Բալայան հայքերի։ Ես ոչ մի կազմակերպության կամ բանի համար Հայաստանի Հանրապետություն Բալայան հայքերի։ Չէ, չմանա։ Ուրեմն ես Անդրեասի հետ համաձայն եմ, եւ փորձեմ հաշտեցնեմ այն վեճը, որ կա։ Իրականում Սերժ Սարգսյանը իսկապես արտաքին քաղաքացին ինքը ուղղակի չի վարում։ Ուստի դիվանագետներին քննադատել կամ չքննադատել հարց հանկարծանից որ ինչ որ նշեցիք, բայց դա ճիշտ հակառակ հաստատում է այն բառը, որ այդ դիվանագետական հմտությունները իբրև թե ուղղակի մարդու պետք չէ։ Որտեղ եթե մենք փորձենք հասկանալ թե Սերժ Սարգսյանին առաջի 3 խնդիրը ի՞նչ տարի տարկրում։ Իշխանությունը, որ իշխանությունը հանձնի դրանից հետո իրան չնստացնեն, փողերը ձեռս չառնեն, հանգիստ իր համար ապրի իր թիմը։ Դա առաջի 3 խնդիրներ կա։ Եվ եթե մենք նայենք, թե այդ առաջի 3 խնդիրների տեսակետից հեն ինչ որ կատարվեց Աստանայում, դա ինքը բոլոր նպատակներին հասավ։ Ինքը ևս մի անգամ ապացուցեց Ռուսիային, որպես այդ լավագույն տարբերակը ես։ Ընդդիմությունը ինչ որ կծկտուր հայտարարություններ է անում, որովհետև թակարդի մեջ է, եթե այդ տարի, որ չէր այս կոշտի քրոշում Վերսի Ղարաբաղի հարցում, դեպքում ռուսական աջակցությունից կզրկվի։ Եթե այդ տարի, որ չէ գնում ենք Եվրասիական միություն առանց Ղարաբաղի, այլ ժողովրդի աջակցությունից կզրկվի, դրա համար ասենք ինչ որ ձևական հայտարարություններ կամ ընդհանրապես զենք են անում, հա, եւ մենք տեսանք, որ ընդդիմության համար դա ոչ թե Սերժ Սարգսյանի համար անսպասելի Ադրբայևի հայտարարությունն է, այլ ընդդիմության համար է դա անսպասելի։ Որտեւ Սերժ Սարգսյանը ընդամենը ունի խնդիր այս 3 տարին գլորի, աշխամերաշ, այսպես ասած, հանձնի իր գործերը ոնց կստացվի, ու հանգիստ իր ծերությունը իր թիմով, իր փողերով, բիզնեսներով վայելի։ Դա է մարդու նպատակը։ Հայաստանի նախաձեռնություններ, ոչ թե Ադրբայևի, ոչ էլ Ալիևի։ Հայաստանը այդ գործոնը բարձրացրեց, հիմա տեսնենք ինչ իրավիճակում է հայտնվում։ Սերժ Սարգսյանի սիրած կոմբինացիանը, ինչ որ ուրիշ մարդիկ բողոքում են, ինքը լավ տղա է, կողքից կանգնած է, ես ոչ մի բանում մեղավոր չեմ, բայց իրանք որ բրդում են, ասենք թե պահանջում են մահանվել կամ իգրը, ասենք թե ժողովրդաբան եւ այլն, ես էլ այդ հարցերը բարձրացնում, բայց դու գիտեք, չես ինչքան լավ է ռուսների համար, ասենք Վլադիմիր Վլադիմիրովիչ, այդպես այդ մարդու սիրած կոմբինացիան է, ինչ որ ինքը 20 տարի ինքը տենց աշխատում, այսինքն երկրորդ տեմպով, երկրորդ դեմքով, երբ որ ավելի ագրեսիվ կամ ինչ որ մեկը ուրիշի ձեռքերով իր հարցերը լուծի, այդ մարդու հոգեկերպած կա այդպես ինքը,
Ուստի այդ տեսակետից ինքը շատ լավ վիճակում է, ինքը ևս մի անգամ ապացուցեց ռուսներին, որ ամենալավը ինքն է։ Մնացած բոլոր տարբերակներ Ռուսաստանի համար ավելի վատն են ռուսների համար։ Ինքը իր խնդիրները լուծեց, պարբերաբար այս Ղարաբաղի հարցը, ասենք մեր շուրթերով, ուրիշ մարդկանց շուրթերով ինքը կբարձրացնի, հա, բայց այնպես չի, որ ինքը պատասխանատվություն իր վրա վերցնի, որտեղ ինքը պատասխանատվություն իր վրա երբեք չի վերցնում։ Ասենց ընդամենը, դե արդյունքում ինչ կստացվի, Ղարաբաղը հետ ինչ կլինի, հետագայում ինչ կլինի, դա իր համար այդքան էական չի, որովհետև այն խնդիրները, որ իր առաջ կանգնած են, ավելի որ հասական։ Այսինքն չդատվել, ունեցվածքից չզրկվել, իշխանությունից չզրկվել, իր համար առաջինն է։ Ղարաբաղը իր համար արդեն վաղուց մոռացված էտապ է։ Այսինքն եթե մենք այդ տեսակետից նայենք եւ այդ պատրաստները, որ Հայաստանը վարում արտաքին քաղաքացիություն, չէ, Հայաստանը արտաքին քաղաքացիություն չի վարում շատ վաղուց։ Հայաստանը վարում է միմյան ներքին քաղաքացիություն։ Որտեղ տարբերություն, մենք գնում ենք, ասենք հայկական ԽՍՀՄ տարբերակին, երբ որ մենք ունենք արտաքին նախարարություն, հա, Ջոն Կիրակոսյանի ժամանակ ես կարծում եմ, որ ավելի ակտիվ եւ ավելի քաղաքացի քաղաքացի էր վարվում, քան թե հիմա։ Իսկ վերածվելու հայկական ԽՍՀՄ, երբ որ մենք ունենանք արտաքին արտգործնախարարություն, բայց նույն կարգավիճակով եւ նույն միգուցե ավելի քիչ գործառույթներով, քան թե հայկական ԽՍՀՄ արտգործնախարարություն, որովհետեւ դա ի վերջո բերրա, ռիսկա, ծախսերա, փողա, գլխացավանքա, այնց, որովհետեւ ավելի շատ հետաքրքրում է, թե ասենք շաքարը քանի տոկոս Հայաստանը կներմուծի, ասենք պարոն Ալեքսանյանը, եւ ինչ փողեր կգան, ասենք մաքսային միության մեջ, եվրասիական միության մեջ, քան թե ինչ որ մնացած հարցերը։ Մնացած հարցերը արդեն իսկապես ցինիկ բան է, բայց ես դալով համոզվում եմ, որ այդ խնդիրը իսկապես չկա։ Մնացած այդ խնդիրները դառել են գործիք, ոչ թե նպատակ։ Սովորաբար հակառակն է լինում։ Հա, ինչ որ ռեսուրսները ծախսում Ղարաբաղի հարցը լուծելու, հիմա Ղարաբաղի հարցը, մնացած հարցերը, հայ-թուրքական հարցերը, չգիտեմ, տաբրի միջազգային հարցերն այդ համագործակցության հարցերը, դա ընդհանրապես միջոցներ են արդեն այդ անձնական իշխանության պահպանման համար, որովհետև այդ անձնական իշխանության պահպանումը իրաց համար պրիորիտետ է, առաջնորդություն։ Ցավսրտի իմ գնահատական այդպես է։ Ուստի մի փոքր բան եմ հավելեմ։ Ուստի եթե մենք ինչ-որ հայտարարություն բան պետք է անենք, եւալեն նորից ոնց որ նույն բանն է ստացվում, մենք առանց սկզնախյուրի թե ինչի մենք գործում ենք, ասենք հայտարարություն արեցինք, ասենք համ Ղարաբաղի կառավարություն չկա, Ղարաբաղի անկախություն ենք ճանաչում Հայաստանը, մասը ճանաչում, կարևոր չի կամ ինչ-որ այլ որոշումներ ենք ընտրում, էական չի։ Խնդիրն է, որ իրականացնող չկա, այսինքն մենք գործիք չունենք։ Մենք պետք է հաշվի առնենք, որ ինչ էլ մենք ենք, այդ մարդը ինչի է ընդունակ եւ ինչի է պատրաստ գնալ։ Ինքը ավելին ինչ որ հիմա անում, ինքը պատրաստ չի ուղղակի։ Այդ խնդիրը հենց նրանում է, որ այսինքն մնալա ձայն բարբարու անապատում, հետո որ նույն այդ բանը օգտագործելու են, դնեն ռուսների սեղանին, ասեն՝ տեսեք, ես ինչից եմ ձեզ բերում։ Հետո, այդ մարդու աշխատանքը այդպես է։ Շնորհակալություն։